Բարև ձեզ, սիրելի աղջիկներ, Elf-ից այսպիսի միջոցներ ունեմ, բլաշ և պուդրա, սրանց վերաբերյալ վիդեո նկարահանել եմ, կարող եք իմ ալիքում նայել, և ունեմ այս երկու միջոցները, highlight-ը և ստեղ գրած է բլաշ, բայց ինքը ավելի հարմար է որպես կոնտուր։ Եվ մտածում եմ, օգտագործեմ, թե չօգտագործեմ, գուցե ինչ-որ մեկին նվիրեմ եւ այլն եւ այլն, բայց ցանկություն կա բացել ուղղակի այս դեղին գույնը, մտածում եմ, այդքան էլ իմը չի դեղին highlight-ը, բայց հնարավոր է ինքը շատ թեթև նստի, որովհետեւ այս միջոցները իրանք շատ թեթև են գույն հաղորդում եւ շատ թեթև են նստում։ Բլաշից շատ գոհ եմ, պուդրայից գոհ եմ, ուղղակի գույնն եմ սխալ ընտրել, շատ բաց գույնն է, բայց տոնայինը շատ լավ ֆիքսում է, գաջի էֆեկտ չի թողնում։ Հիմա առանձին-առանձին կնկարահանեմ, կբացենք highlight-ը, արդեն 2 տարի է կարծեմ իմ մոտ այս highlight-ը, բայց չեմ բացել, Made in USA-ն է, բացենք։ Բացենք ու օգտագործենք, օգտագործողը մեզնից լավը չի լինել, այսպես, այսպիսի տեսք ունի, համարը White Pure, 21-11-6, ու այստեղ էլ ինչ-որ բան էր գրված, գույն է այսպես, տեղին ոսկե գույնի երանգունի, այս թվում է շատ սիրուն է, ես հիմա արագ դեմքիս տարածեմ ու միանամ ձեզ, տեսեք ինչքան նուրբ է նստում, եթե երևում է, ինձ հենց պետք է այդպես, որ շատ թեթև նստի։ Սիրելի աղջիկներ, ես եկա, ասեմ, որ շատ-շատ լավ highlight-ը, իմ ուզած highlight-ն է, որպեսի գույնը դեմքի վրա չերևա, ականհայտ և շատ թեթև հանգիստ գույն նստի, ինքը բաց դեղին է ու դա ինձ վախեցնում էր, որ կարա սիրուն չլինի, որովհետև ես հիմնականում օգտագործում եմ այս երանգի մեջ, բաց ռոզվի երանգի մեջ եմ օգտագործում, բայց արի ուտես, որ սա էլ շատ լավն էր, ուղղակի փայլի էֆեկտով նստես, թեթևակի թարմություն տվես դեմքին, ապսոս, որ այսքան ժամանակ անիմաստ թողել եմ ու չեմ բացել, իսկ ընկերուներս ինչ չէին նվիրում, որովհետև վստահ չէ, որ կօգտագործեն, իսկ ինձ հետաքրքրում էր, ուզում էի օգտագործեմ, ձեր հետ կիսվեմ, կոնկրետ այս սերիան Elf-ի բոլորն էլ շատ թեթև նստող տեքստուրաներ են, իսկ ինձ հենց պետք է և highlight-ը թեթև նստի և բլաշը և պուդրան, և արդեն համոզվեցի, քանի որ սա լավն է, վստահ եմ, որ սա նույնպես շատ լավը կլինի, սա միանշանակ բլաշ է գրված, բայց որպես բլաշ չեմ օգտագործի, բլաշ է գրված, բայց ես սա որպես բլաշ չեմ օգտագործի, կօգտագործեմ կոնտուր, կոնտուրի համար շատ սիրուն, շատ սիրուն գույն է, ասենք ինչի այսքան ժամանակ ես չեմ օգտագործել, իմաստը, ինչի եմ պահել այսքան ժամանակ, ես սկսել եմ այս վրձնի օգնությամբ, Jessup highlight, վրան գրված է Jessup highlight, այս վրձնի օգնությամբ, շատ չեմ վերցրել, այսպիսի շարժումներով թույլ վերցրել եմ ու հաղորդել դեմքին, միանշանակ իրա գույնը նստում է, թեթև դեղնավուն երանգը կա, բայց ինքը ավելի շատ նստում է փայլի տեսքով ու դեմքին շատ սիրուն, ինչ ասեմ, անուշ թարմ տեսք է տալիս, սա բավականին լավն է, ես խորհուրդ եմ տալիս, իսկ իմ ունեցած highlight-ը, որից որ ես շատ գոհ եմ, ես սկզբից մեյքափի ընթացքում օգտագործում եմ սա և հոնքի ներքևի մասում և այդին, որը որ շատ գոհ եմ, հետո առանձին վիդեո կնկարահանեմ, Miss Rose ֆիրմանա, սա ես ուղղակի այդպես պատահական խանութից գնել էի, շատ մատչելի է ինքը, 800 դրամ,
բայց էլի ես վերջերս սկսեցի օգտագործեմ, շատ անոր սիրուն գույն ունի, շատ սիրուն անստում, շատ մատչելի է, բայց շատ սիրուն անստում։ Հաջորդը, իմ հաջորդ հայլայթը հայտնի դիմահարդարների մոտ Հայաստանում կնկատեք լոշնի այս հայլայթն է, որը դրկեմ բերել 4500 դրամով։ Բավականին լավ հայլայթ է։ Այսպիսի հայլայթ ես պատվել եմ դեռ չի ասել ԱՎԱ ֆիրմայից 1 դոլարով։ Տեսնենք, պիտի որ նայել ես որակի լինի ու լավը լինի։ Սա 4500 դրամով եմ ձեռը բերել, սա երկար ժամանակ կծառայի։ Այս գույնը մենակ իրանով շատ հազվադեպ եմ դնում, հիմնականում սա եմ դնում որպես հիմք ու սա վրայից, դա հատուկ տեխնիկա է դիմահարդարների, գուցե դուք չիմանաք, եւ շատ թեթև վրձնով եմ վերցնում, որպեսի վուլգար չնստի դեմքի վրա, շատ անուշ թեթև փայլ հաղորդի։ Սա ինձ թվում է, եթե դիմահարդար չեք ու ձեզ համար եք վերցնում, ձեզ ամբողջ կյանքի համար սա հերիք է։ Նաեւ ասեմ, որպես ձենել եմ օգտագործում։ Մյուս իմ հայլայթը BG-ից է, այսպիսի հայլայթեր է, ինքը համեմատած մնացածի ավելի թանկ է, բայց չէ, իմ ամենաթանկը լոշնն է, բայց տեսեք, օրինակ սրանք, սրա վերաբերյալ վիդեո ունեմ, առանձին կնայեք, հիմա երկար բարակ չխոսեմ, սրանք կոնկրետ իրա գույնը հաղորդում է դեմքին, այս պերլամոտրով ինքը այս գույնը նստում է դեմքի վրա։ Իսկ ինձ պետք էր հենց այս որակի հայլայթ, ինչը որ սա էր։ Ես հիմա մի հատ նայեմ դեմքիս։ Շատ անուշ գույն է տվել, թեթևակի հայլայթի հետ էֆեկտը կա ու ինձ դուր է գալիս, չգիտեմ։ Մի խոսքով սա, եթե էլֆից պատվերներ անեք, նույն այնտեղ կարող է ուրիշ գույներ լինի, բայց սա իմ նման մի վախեցեք դեղինից, ինքը դեղին չի նստում, ինքը շատ անոր թեթև փայլի տեսքով նստում է դեմքի վրա։ Սա ինձ ուղարկել էին նվեր, սա եւ սա ինձ ուղարկել էին նվեր։ Այսքանը, իսկ այստեղից բլաշը, բլաշը նույնպես շատ լավն է, պուդրան նույնպես, բայց գույնը չի ինձ դուր գալիս, շատ բաց գույն եմ ընտրել, իսկ սա բավականին լավ ձեռքբերում էր, անիմաստ այսքան ժամանակ ես իրան որ չեմ օգտագործել, չեմ բացել, շատ լավ հայլայթ է ձեռքի տակ ունենալու։ Բայց թեթև փայլի տեսքով է գնում դեմքի վրա, իմ ուզածն է հենց։ Մերդ աղջիկներ ջան, հետո առանձին սարաբերել էլի եթե վիդեո պետք լինի կնկարահանեմ, բայց չեմ փոշմանում որ բացեցի, անիմաստ այսքան ժամանակ դարակում մնացել էր, բավականին լավ հայլայթ է, ինքը դեղին գույն չի նստում, ինքը շատ սիրուն անուշ թարմություն է տալիս դեմքին, թեթևակի փայլի էֆեկտ է նստում, ինձ դուր եկավ։ Հիմա այս վիդեոն կվերջացնեմ, արդեն սա կնկարահանեմ ու բլաշը կբացեմ, որը որպես կոնտուր կօգտագործեմ, ու էլի կմիանամ ձեզ, ասեմ լավ էր, լավ չէր։